նորագալություն և, ես քանի որ ժամանակը սահմանափակ է պետք է փորձեմ ամփոփել ես մտածում եմ որ ավելի շատ խոս պետք է գնա թե ինչու է փակվել Բերձորի միջանցքը եւ ինչպես պետք է բացվի Բերձորի միջանցքը բայց ես մի կմյուս կմից ուրախ եմ նայել որ ամենից դիտվում է ընդհանուր գլոբալ իրագանության մեջ Եվ ինչպես ասվեց այս Բերձորի Միջածկի փակ լինելը ընդհանուր մեր դժբախտության կատաստրոֆիկ վիճակի մեկ բաղադրիչն է։ Եվ ինչպես պարոն Սահագյանը նշեց, այո, Պլացինի Միջածկը, Բերձորի Միջածկը միշտ եղել է հաղթաթուղթ Ադրբեջանի ձեռքին, եւ իմանալ շարունակում եմ անալմես տգարության, մեր Թุลուտյան եւ մեր Ապիկարության, ես մեր եմ ասում որով էդ ցավոք բոլորն են մեរոնք են ես չեմ ուզում գցել իմ վրայից այդ պատասխանատվության բեռը եւ ասել որ միայն իշխանության մեղքն է որովհետեւ իշխանությունն էլ է ցավոքները եւ այդ հարցը դուքը այո մերապիկարության պատճառով այսօր Ադրբեջանը օկտագորձում է շատ ճիշտ ասած ռազմական նկատառումներով եւ ռազմական ձեւով եւ ռազմական քաղաքականություն։ Այո, սա հումանիտար լինելուց բացի, այո, սա ռազմական լրջագույն հարց է լուսում Ադրբեջանը, եւ ես բարձապես ամոթով, իրապես ամոթով նայում եմ Ադրբեջանի եւ Թուրքիայի միացյալ քաղաքականությանը եւ ամաչում եմ։ Դե ինչ գերագիտ են գործում Ադրբեջան եւ Թուրքիան միասին։ Գերագիտ են գործում տասնամյակներ շարունակ իսկ մենք ապիկար անտարամաբանական միջոցներով փորձում ենք դերադեմն առնել եւ տարուբերվում ենք այստեղ ես ուզում եմ անդրադառնալ իմ մտածոմի մեջ այդ ախտորոշման ու եւ մենք տարուբերվում ենք առravelապաշտության եւ նվազապաշտության միջեւ մաքսիմալիզմի եւ մինիմալիզմի սկսում ենք պայքար պայքար մինչև վերջից եւ հասնում ենք այսօր ինչպես պարոն Արսենյանը ներկայացրեց ծայրահեղ մինիմալիզմի, այսինքն 120000-ին տանկ եւ 29800 քառագուսի վրա 3 միլիոնը թրկենք։ Սա ծայրահեղ մինիմալիստական մոտեցումն է։ Բայց ինչպես ուրիշ անգամ ներասելեմ, են 120.000-ը հայաստանի հանրապետության քաղաքացիներ են։ Եվ հայաստանի հանրապետությունը պարտավորություն ունի այդ 120.000 հայաստանի քաղաքացիների ըգատում, ինչպես պարտավորություն կունենար, եթե Սոմալիում 12 հայ շրջափակման մեջ լինեի լի լի, 12 հայաստանի քաղաքացի։ Նույնքան պարտավորություն պիտի ունենար։ Եվ ուրեմն չի կարող Հայաստանի Հանրապետությունը եւ այսօրվա իշխանությունը зерկերը լվանալ ասելով որ 120000 ադրբեջանի քաղաքացիներ են ոչ նրանք հայաստանի քաղաքացիներ են հայաստանի հանրապետության քաղաքացիներ են ինչպես հայաստանի հանրապետության քաղաքացիներ քաղաքացիներ են, են բաքվում iegoq գերիները որոնցով նույնպես պետք է զարգվի հայաստանի հանրապետությունը եւ ուրեմն ինչու է փակվել Մերձորի միջանցը փակվել է հստակ այդ 120.000 հայաստանի քաղաքացուն իրենց բնական օրինաներից դուրս մղելու ռազմական նպատակադրումով։ Սա դժվար է նկատել։ Եվ այդ 120.000-ին այնտեղ ողբելը դա ռազմագյագան կարևորագույն խնդիր պետք է լինի Հայաստանի հանրապետության համար։ Հայաստանի հանրապետության այսօրվա ողբը իշխանության համար։ Եվ պետք է <th>ռնել այս տադանումներ առավելապաշտության եւ նվազապաշտության միջեւ հասնել ի վերջո ինչ որ քաղաքական պրագմատիզմի հասկանալ որտեղ ենք մեր ուժերը քշրել որտեղ ենք որըսի կարողանանք այս հարցը լուծել հիմա այո մենք ունենք ինֆորմացիայի փագաս ես ունեմ ինֆորմացիայի փագաս կարող է դուք ճունեք ես ունեմ լրջագույն ինֆորմացիայի փագաս Որպեսի հասկանամ, թե որտեղ ենք մենք։ Այսօր ես երբ որ ուզում եմ գնալ Արցախ, ինձ ադրբեջանցին չի կանգնեցնում, չի կանգնեցնում, նայև ռուսը ինձ կանգնեցնում է հայ զինվորը, ասում է, չես կարող գնալ։ Ուրեմն ով է փագել ճանաբարը։ Այս ամեն ինչ արվում է Հայաստանի այսօրվա իշխանության խոխտվությամբ, թույլտվությամբ եւ այո, ես լրջագույն կասկած ունեմ, որ համաձայնություն։ Եվ ի վեր ես համաձայնություն եմ տեսնում, թաքուն հետո գܒաց այդվի երևի Հայաստանի եւ Ադրբեջանի իշխանությունների միջև։ Սա պետք է քանդել։ Սա պետք է բացել։ եվ, եվ այո, ես ընդակուծ եմ եղել այ, այդ իմաստով այս իշխանությունների քննադատության մեջ եւ շարունակելեմ լինել բայց չեմ էլ կիսում այն ծայրահեղ առավելապաշտական խարուձները որոնք այն parz մտածում ունեն թե հենց սրանք հեռանան ամեն ինչ լավ է լինելու ոչ շատ ավելի վաճ է լինելու որովհետեւ այնպիսի փոսի մեջ ենք որ այդ փոսի մեջից դուրս գալը պրագմատիկ եղանակով շատ դժվար է լինելու Պարոն Հակոբյանը ասաց եւ պարոն Արսենյանը հակադարձեց մահապարտների մասի խոսեց, շատ ճիշտបាន ասաց։ Բայց մահապարտը սխալ են հասկանում, մահապարտը անպայման մարդի դաշտում չի։ Մահապարտը այն մարդն է, որը անձնական կյանքի վրա թքած ունի։ եւ իր համար կարեւորը ուրիշների բարօրությունն է, հայրենիքի բարօրությունն է, եկեղեցու բարօրությունն է դեռ մասին հազարանգամ մասրվում այլ արիթներով այո մեկ մահապարտներ են գուսակրոնությունը եկեղեցվող մահապարտներն են գուսակրոնները եկեղեցվող մահապարտներն են եւ եթե եկեղեցին 1700 տարի բոլոր տեսակի փորձությունների միջով անցնում է այդ մահապարտների շնորհիվ է այսպիսի մահապարտներ են պետ հայաստանի հանրապետության ազգային ժողովին կառավարությանը Որոնք տկած կունենան իրան Սեպագան ընտանիքի բարոորության վրա եւ կմդաձեն այս երկրի եւ այս բանակի հզորության մասին։ Եթե դա ունեցան, Լաչինի միջածնել կը բացվի։ Արցախն էլ կդառնա այո Հայաստանի հանրապետության անբաժան եւ անկախ տելի մաս։ Շնորհակալություն։